Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես էլի հարց ունեմ անդիմությանը։ Առհասարակ ինչի եք խոսում։ Երկու խմբակցություններին ավելովին ինչի եք խոսում։ Երիկունը կմիացնենք, կտենանք Սալավյովը ու Մարգարիտա Սիմոնյանը ինչ են ասում, կմտածենք, որ այդ ամեն ինչը ասած վերջացրած է, էլի, էլ ինչի եք խոսում։ Ինչի իմաստ ունի խոսելը ձեր, ինչի իմաստ ունի էր խոսելը։ Ընդհանրապես չեմ պատկերացնում, անկեղծ ասում։ Ռուսերեն հասկանում են, կլսենք, կհասկանանք ինչ պետք է ասեի, կմտածենք, որ այսօր հա, այս ամեն մի խմբակցությունը մի երկու տենց բան ասեց, օքեյ, ընդունեցինք իգիտություն, շատ լավ։ Մեկ-մեկ էլ ասում է, այ եթե այս իշխանությունը չլներ, մեր գործընկերները, մեր դաշնակիցները չէին մտածի, թե Հայաստանի Հանրապետությունը Հնդկաստանից կամ Ֆրանսիայից զենք է գնում իր տարածաշրջանային շահերի դեմ։ Դասականը կամ իրենց ղեկավարը կասեր, «Իա, իրոք»։ Այդ այսինքն Հայաստան ինչ-որ մեկը մտածում է, որ Հայաստանի Հանրապետությունը Ֆրանսիայից կամ Հնդկաստանից զենք է գնում ընդդեմ Ռուսաստանի։ Այդ տենց բարդ կա, որ տենց բան ա մտածում, այդ ուղեղի մեջ ինչ-որ մեկի տենց բան ա տեղավորվում։ Չի, ընդհանրապես, էլի, առհասարակ ինչի մասին ա խոսքը։ Ինչի մեջ ասես մեղադրում ա, ինչի մեջ ասես, գալիս են խոսում են, չես հասկանում, մեզ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են գոնե։ Ընդհանրապես ժողովուրդ ջան, հասկանում ենք, ամեն ինչը հասկանում ենք, լրիվ հասկանում ենք, որ հավաքագրումն ենք հասկանում, գործակալությունն ենք հասկանում, բայց չափ կա այդ անտերը, չի կարելի ուղղակի, հասկանում ենք սահմաններ կա, որ նույնիսկ իրան հարգող գործակալը կգնա իր կուրատորին կասի, եղբայր կներես, չեմ կարա։ Հիմիկնի ասումա, Սերժ Սարգսյանը ասելա մարտի 1-ին, Սերժ Սարգսյանը ասելա մարտի 1-ին արձակված կրակոցները արձակվել են ճիշտ տեղին և ժամանակին, տո մեկը լինի ասյա են գեր, բա որ ճիշտ տեղին ու ժամանակին են արձակվել այդ կրակոցները, բա այդ կրակած փամփուշները ուր ես գողացել տարել, եթե ճիշտ տեղին ու ժամանակին է արձակվել, խի է գողացել այդ կրակած փամփուշները։ Ասմա, Հայաստանը ընկավ, երազումըդ կտենաս, որ Հայաստանը ընկավ, շեֆըդ էլ երազում կտենա, որ Հայաստանը ընկավ, բան են դարձրել տենց, ազգային ժողովը սենց մի հատ մեծ ագրավական չա դարել ոնց, որ մեկը Հայաստանն ընկավ, են մեկը տենց ամբողջ գյուղի ֆոնդային հողերի կադաստրային արժեքի քառապատիկի չափով տուն ու եսի մինչեր սարկած հորը կալանավայրում թողած եկելաստեղ ասում է, դուք ձեզ ինչեր եք թույլ տալիս, այս իշխանությունը, կործանում եք, կործանում եք, չի կարելի այ մարդ։ Հավարդ։